Ես ալի ապերիստովա, սվարա գիտեմ։ Ես ալի ապերիստովա, զագաք է թունողունդա զրատու ապերիստով։ Համնիչուն է լոբաք, նետավին մեմ զագագույք է թուզդար, համնիչուն է լոբաք, հայքնի բա, ուղունդա զգակ է տեստ։ Վինակ է թե պսամսասիցի։ Արվիցի եղլա գամովետիր ոտա կարեստորի, նամ դուլաց արվիցի վինակ է թե։ Սասուակ է թե զազինակ է թե։ Ես զիարար սամշավ դենի սուտի է մովետիր։ Չեմ շսաշվ Հարդաճերմա դարեկա, որմա խարդաճերմա, իմ խութմա ադամի ենմա դարեկա դա գույտխրեսով, չույն տանիք ունեն ամուսուլիվ դա գույտխրեսով, այյ ամը զազգագի գետետ, կավասորեպտ, դա դկեն խմա միեցիտ կարտուր ոսնումաց։